2023-ը բարի չէր թուրքական ընկերությունների համար։ Մեկ տարում 24,000 ընկերություն է սնանք ճանաչվելու կամ փակվելու հայտ ներկայացրել Թուրքիայում, այդ թվում խոշոր ու հայտնի ձեռնարկություններ, շինարարության, էներգետիկայի ոլորտներում աշխատող, բժշկական սարքավորումներ արտադրող։ Դռները կողպելու որոշում կայացրած ընկերությունների թիվը 44%-ով աճել է 2023-ին նախորդ տարվա համեմատ, ըստ Էկոնոմիմ թերթի տվյալի։ Ընկերություններից շատերը չեն կարողանում վճարել վարկատուներին։ Նորից սկսեց նոր ֆինանսների նախարարը Շիմշեկը եւ կենտրոնական բանկի կառավարիչը տոկոսադրույքը բարձրացնել։ Վարկերի տոկոսադրույքը նախ իջեցրել էր Անկարան, ընտրություններից առաջ Էրդողանին բիզնեսի աջակցություններ պետք։ Ընտրություններից հետո նորից բարձրացվել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Առաջին անհրաժեշտության ապրանքը չթանկանա, գնաճի զսպմամբ Էրդողանը փորձում է կանխել ժողովրդի ցասումը։ Այդուհանդերձ վարկերի տոկոսադրույքների վայրի վերումները Թուրքիայի ֆինանսական համակարգը հասցրել են անդունդի եզրին որոշ փորձագետների կարծիքով։ Դա Էրդողանի գաղափարն է, որ տոկոսադրույքը պետք է շատ ցածրացվի, իջեցվի եւ զրոյացվի, որտեղ Իսլամը արգելում է աշխարհությամբ զբաղվել, տոկոսով գումար տալ։ Իսկ բանկերը դրա վրա են հիմնված, բանկերի գործունեությունը, որ վարկեր են տալիս տոկոսով։ Լիրայի էժանացումը արդեն աննախադեպ գնաճի պատճառ է դարձել։ 2023-ին Թուրքիայում գնաճը հասել է ռեկորդային ցուցանիշի։ Վերջին 1.5 տարվա ընթացքում թուրքական փողը արժե զրկվել է 4 անգամ։ Գնաճը Թուրքիայում շարունակվում է շատ բարձր։ Տարեկան կտրվածքով 60%-ից ավել է ըստ պաշտոնական տվյալների 23 թվականին եղել։ Ոչ պաշտոնական տվյալներով իհարկե ավելի շատ է։ Հասարակ քաղաքացու համար Թուրքիայի շատ ծանր է։ Թուրքերը սեփական մաշկի վրա են զգում 1 տարի առաջ տեղի ունեցած աղետալի երկրաշարժի հետևանքները։ Թուրքիայի խարխլված տնտեսության մեջ մեծ ճաքեր է բացել 100 միլիարդ դոլարի վնաս տված աղետը։ Էրդողանը, որ նախընտրական խոստում էր տալիս 1 տարում բոլորին ապահովել տներով, դեռ գործիքեսն էլ չի արել։ Շատ քիչ բան է արված աղետի գոտին վերականգնելու համար։ Ինչպես թուրքական մամուլն է հաղորդում, ըստ էության այդ աշխատանքները այսպես ձևական բնույթ են կրել սկզբնական շրջանում, հիմա իսկի լուրջ այդ աշխատանքները չեն իրականացվում։ Տնտեսությունը ամրացնելու համար Թուրքիային օդ ու ջրի պես պետք են արտասահմանյան ներդրումներ։ Անկարայի տնտեսական քաղաքականությունը գայթակղիչ չէ արևմտյան ընկերությունների համար։ Պատճառներից մեկն էլ Թուրքիա-Ռուսաստան տնտեսական նոր կապերն են։ Արևմտյան ընկերությունները չեն ուզում հայտնվել Միացյալ Նահանգների ու Եվրամիության պատժամիջոցների տակ։ Ենթադրվում է, որ եթե ոչ 24 թվականին, ապա 25 թվականին արդեն կսկսի այդ ինֆլացիան ավելի անկում ապրել, եւ դա ներդրողների համար հույս է ներշնչում, որ այս տարվա ընթացքում կամ տարվա վերջում կարող են ներդրումները Թուրքիայում ավելանան։ Բայց Էրդողանը երկար չի սպասելու արևմտյան ներդրողներին, արդեն փորձում է փողի այլ աղբյուրներ գտնել, ձեռքը գցել է արևելքի փողոտ երկրներին։ Էրդողանի անձնական սպես այցերով արաբական երկրներ, Էմիրություններ, Սաուդյան Արաբիայի հետ փորձեցին հարաբերությունները կարգավորել, որ այնտեղից ներդրումներ ստանան։ Բայց Թուրքիայի նախագահը արաբական երկրներից դեռ միայն աննշան ներդրումներ ու խոստումներ է կորզել, ինչը թուրքագետների համոզմամբ չի կարող իրավիճակ փոխել Թուրքիայում։ Արմենի Հովսեփյանը, Աշոտ Մանոյան, Հայլուշ։